Շնորհակալ եմ ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել վերջին օրերի ընթացքում ծավալված բուռն քննարկումների համար։ Տիկին Թանդիլյան, ձեզ հատկապես ուզում եմ շնորհակալություն հայտնել հետևողականորեն եւ համակարգային մոտեցմամբ ամբողջ գործընթացը կազմակերպելու համար։ Համոզված եմ, որ մեր բոլորի նպատակները առնվազն վերջնարդյունքի տեսակետից խոշոր հաշվով տարակարծությունների տեղիք չեն տալիս, մենք ենթադրում եմ, որ քննարկում ենք ըստ էության ճանապարհները այդ վերջնարդյունքին հասնելու, գոնե ես այդպիսի վստահություն ունեմ, բայց այդուհանդերձ ձեր թույլտվությամբ կուզենայի անդրադառնալ մի քանի հարցերի, որոնք արծարծվել են այս քննարկումների ընթացքում եւ հայցել ներողամտությունը նրանց, ում հարցերին այս կարճ ժամանակի ընթացքում կամ մտքերին չկարողանամ արձագանքել, խոսքը բնականաբար ամենևին չի վերաբերում դասակարգելուն ըստ կարևորության։ Պարզապես կարծում եմ, որ որոշ բաներ կան, որոնք այդուհանդերձ պետք է որոշակի արձագանքի արժանանան։ Եվ ըստ այդմ կուզենայի սկսել նախ հարկաբյուջետային կանոններին անդրադարձից, որովհետև շատ երկար քննարկվեց այս ամբողջ քննարկումների ընթացքում մշտապես հետևականորեն անդրադարձ եղավ ընդհանրապես խախտումներին կամ օրենքի մեկնաբանությանը կամ օրենքի հետ կապված տեղի ունեցած զարգացումներին որպես խախտում որակելու ուղղությամբ տեղի ունեցած զարգացումները հաշվի առնելով ուզում եմ մի փոքր մանրամասնել թե ինչի մասն է խոսքը, որպեսզի մենք ոչ թե դատողություն անենք այսպես համակարգի վերաբերյալ ամբողջապես, այլ իմանալով, թե կոնկրետ ինչի մասին է խոսքը։ Խոսքը վերաբերում է նրա մասին, որ 2017 թվականի դեկտեմբերին կառավարության նախաձեռնությամբ ազգային ժողովի կողմից հավանության է արժանացել եւ օրենքի մաս է դարձել հարկաբյուջետային կանոններ, որոնք ենթադրում են, որ երաշխիք են ստեղծում մակրոտեսական կայունության համար։ Ուզում եմ վստահություն հայտնել, որ մենք բոլոր ներկաներս առնվազն ունենք գոնե այդ հարցի հետ կապված փոխհամաձայնություն կամ կոնսենսուս, որ մակրոտեսական կայունությունը նախադրյալ է, անհրաժեշտ պայման է զարգացման համար, որևէ զարգացման համար, դա լինի էվոլյուցիոն զարգացում, թե հեղափոխական, էական չի։ Այդ նախադրյալի բացակայության դեպքում նույնիսկ պատահականորեն զարգացում ունենալ չենք կարող։ Այդ փոփոխություններով նախատեսված է շատ պարզ տրամաբանություն, որ մեր կապիտալ ծախսերը պետք է լինեն ավելի քան մեր ներգրաված պարտքն, եթե մեր պարտքը նա հարաբերակցությունը գերազանցում է 40%, սա օրենքի դրույթ է։ Հաջորդ կարգավորումը վերաբերում է պարտքի այլ միջակայքի, երբ որ մեր պարտքը նա հարաբերակցությունը գերազանցում է 50%, բայց դեռ չի հատել 60%-ի շեմը։ Այս դեպքում առաջին կանոնին միանում է երկրորդը, որը նախատեսում է, որ ընթացիկ ծախսերը պետք է աճեն նախորդ ժամանակահատվածի համախառն ներքին արդյունքի աճի տրամաբանության մեջ եւ լիազորությունը սահմանել թե տրամաբանությունը ինչպիսին պետք է լինի օրենքը տվել է կառավարությանը։ Կառավարությունը իր որոշմամբ սահմանել է որոշակի մոտեցում, տվել է կանոն, որը մանրամասնում է օրենքով նախանշված այս վեկտորի ուղղությունը։ Եվ ըստ այդ կանոնի նախատեսել է, որ 2019-20 թվականի ներողություն նախագծի համար եւ այդուհետեւ որպես հիմնարար մոտեցում ընթացիկ ծախսերի աճը 50%-ը գերազանցելու դեպքում պարտքն հարաբերակցության չպետք է լինի ավելին, քան նախորդ 7 տարիների միջին համախառն ներքին արդյունքի անվանական աճն է։ Եվ ներկայացված նախագիծը, այո, արդարացիորեն գնահատվում է եւ մենք դա չենք էլ թաքցրել, որտեղ դա թաքցնելու բան չի, որ ընթացիկ ծախսերն աճել են ավելին, քան կառավարության որոշմամբ, ուզում եմ այստեղ սրա վրա ուշադրություն դարձնենք բոլորս, սահմանված մոտեցումն է։ Իհարկե տեխնիկայի տեսակետից մենք հնարավորություն ունենք կառավարության որոշումը վերանայել եւ ներկայացնել նախագիծ, որը որևէ քննադատության գոնե այս տեսակետից չէր առանձնանա, չէր արժանանա։ Բայց գիտակցելով, որ հայտնի ստեղծագործության նման երբ հարցին թե արդյոք այս կամ այն իրադարձությանը վկաների կամ պատասխանը հնչում է, որ այո, եւ հետո հարցը հնչում թե իսկ ինչ է պատահել, որպեսզի վկայություն տրվի, քննադատությունը հասկանում ենք, որ անխուսափելի է եւ դա նորմալ է, մենք դրան կարող ենք հանգիստ վերաբերվել։ Բայց երբ որ դրան ավելանում է նաեւ հիշատակումը արտաքին աշխարհի, դա արդեն մի փոքր
անջրպետ է առաջացնում առնվազն ընկալումների մեջ, որովհետև նախ արտաքին աշխարհը մեզ շատ համարժեքորեն է ընկալում։ Ուզում եմ ուղղակի տեղեկացնել, առիթ չի եղել այս բարձր ամբիոնից շատ մանրամասնել, հիմա էլ ցավոք ժամանակը այդքան չի հնարավորություն ընձեռի, որ մեզ տասնյակներով 100 ինստիտուցիոնալ ներդրողներ իրենց վստահության քվեն են տվել եւ ընդ որում վստահության քվեն տվել են բազմիցս առիթ եղել է դրան անդրադառնալու ոչ միայն այն տրամաբանությամբ, թե մենք որ դիրքում ենք այժմ գտնվում, այլ թե մենք որ ուղղությամբ ենք գնում։ Եվ վստահեցնում եմ ձեզ, որ պակաս քննադատաբար չեն մոտենում եւ իրավափորձաքննության չեն ենթարկում մեզ, մինչեւ ներդրում կատարելը մեր թողարկված արժեթղթերի մեջ։ Եվ որևէ շեղում խոսքի եւ գործի մեջ նկատելու պարագայում վստահեցնում եմ ձեզ, որ չեն կարող առաջարկել այնպիսի պայմաններով դրամական միջոցներ, որը մեր համար ընդունելի կլինի գոնե մեր սպասումների իմաստով այս տեսակետից։ Եվ հետեւաբար, երբ որ մենք ասում ենք, որ մենք խապկանք ենք ստեղծում, մենք կարծում եմ լավ ուղերձ չենք հղում ոչ միայն հայ հասարակության, այլ նաեւ միջազգային կառույցներին, հատկապես երբ որ դա իրականության հետ փոքր աղերս ունի։ Ենթադրում եմ, որ մենք բացարձակ խապկանք ստեղծելու մտադրություն չունենալու հավաստիացման կարիք չունենք, մենք ավելի քան թափանցիկ ենք, որևէ բան չենք թաքցրել եւ չենք պատրաստվում թաքցնել, որտեղ դրա կարիքը բացարձակապես չենք տեսնում։ Ինչ վերաբերում է մի քանի այլ հարցերի, ես մի քիչ ավելի շատ ժամանակ ճիշտ ասած օգտագործեցի այս նպատակով, որտեղ չափազանց կարևորում եմ։ Չեմ ուզում կրկնվել նաև իմ վերաբերմունքը վերահաստատելու համար կապված նրա հետ, թե որն է խախտում կամ որը ոչ, բայց այդուհանդերձ պարտքի հետ կապված հնչած մտքին կուզենայի անդրադառնալ, այո, մենք նույնպես կարծում ենք, որ մենք պետք է փոխենք մեր մտածելակերպը եւ հորիզոնը եւ ավելի շատ մասշտաբային ծրագրերի մասին պիտի մտածենք, բայց այստեղ շատ կարեւոր է, որ մենք սկսենք ոչ թե դա անել պարտք ներգրավելուց, այլ հենց այդ ծրագրերը գեներացնելուց եւ հետո նոր քննարկելուց, թե այդ որ աղբյուրների հաշվին պիտի ֆինանսավորվեն։ Իրականում պետք չի բյուջեին վերաբերվել որպես կարծում ենք, առնվազն պետք չի վերաբերվել որպես սահմանափակում։ Ինքը իհարկե սահմանափակումներ ունի, բայց ծրագրերը, որոնք կենսունակ են, որոնք կարող են արդյունք ստեղծել եւ այդ ստեղծած արդյունքը կարող է նոր արդյունքներ գեներացնել եւ ի վերջո մենք կարող ենք փոխել մեր երկրի դիրքը աշխարհի երկրների մեջ դրա արդյունքում միշտ հնարավոր է գտնել դրանց համար ֆինանսավորում։ Հաջորդը, որին կուզենայի անդրադառնալ, դա մեր էլի որոշակի առումով մեր կարծիքով թյուրընկալման արդյունքն է, որին իմ կարծիքով հիմնավոր անդրադարձա հարցերից մեկին պատասխանելիս, բայց կրկին շարունակում է տարակուսանք առաջացնել մեր գործընկերների մոտ, թե արդյոք այս բյուջեի նախագծում, եթե չկա օրինակ հակակոռուպցիոն ռազմավարության կամ դատաիրավական բարեփոխումների ռազմավարության արտացոլումը, դրանք արվելու են, թե ոչ։ Դրանք արվելու են։ Ես դրան անդրադարձա, քիչ առաջ էլ ասացի, պետք չի բյուջեին վերաբերվել որպես ծրագրերի սահմանափակումներ։ Եթե դրանք գերակայություն են, եթե դրանք հայտարարվել են, որ մեզ համար առաջնահերթ են, ապա դրանք արվելու են անկախ նրանից, թե ինչ աղբյուրից կֆինանսավորվի։ Բայց այս դեպքում անտրամաբանական կլինի, եթե մենք չօգտագործենք եղած հնարավորությունները, այսինքն եթե պատրաստ է մեզ այդ հարցում, կոնկրետ այդ բարեփոխումների շրջանակում աջակցություն ցույց տալ Եվրամիությունը, ինչու պետք է մենք հրաժարվենք այդ աջակցությունից։ Ոչ մի տրամաբանություն առնվազն սրա մեջ չկա։ Եվ հետևաբար այդ ֆինանսական հատկացումները իրենց տեղը կգտնեն բյուջեում այն պահին, երբ որ դրանց որոշումները կկայացվեն, երբ որ այդ պահին համապատասխան կարգավորումների համաձայն։ Հաջորդը կուզենայի անդրադառնալ ԵԱՏՄ-ի հետ կապված մեր ընկալումներին, այս նույնպես բավականին կարևոր ասպեկտ է մեր գործունեության, պետք է հավանաբար մենք այս դեպքում նույնպես դիտարկենք մեր վերաբերմունքի փոփոխության հնարավորությունը։ Մենք ենթադրում ենք, որ ինչ-որ պահից սկսած պիտի հավատանք այն հայտարարությանը, որ մենք մաս ենք միասնական մաքսային տարածքի եւ չփորձենք գտնել այդտեղ սպեկուլյատիվ հնարավորություններ։ Ամենևին ստորադասելով մեր երկրի շահը, մեր տնտեսության շահը, պետք է փորձենք օգտվել ընձեռված հնարավորությունից, բայց ոչ թե սպեկուլյատիվ ճանապարհներ փնտրենք ԵԱՏՄ-ից օգտվելու համար, այլ ընդհակառակը քաղաքակիրթ, ժամանակակից տեխնիկական եւ տեխնոլոգիական հնարավորությունների միջոցով մեր շահերը պաշտպանենք։ Ես այս ժամանակի ընթացքում այսքան հասցրեցի ասել, շնորհակալ եմ եւս մեկ անգամ։